Դերասան Թելման Խաչատրյանն ով այժմ նկարահանվում է «Մեր թաղի տղերքի» հեռուստասերիալում ընտանեկան լուսանկար է հրապարակել։ Նշենք, որ Թելման ունի ավագ եղբայր, ով վերջերս երեխա է ունեցել։ Instagram-ի լեջի հրապարակումներից մեկում դերասանը նշել է, որ ավագ եղբայր ունի։ Հարցազրույցներից մեկի ժամանակ Թելմանը նաև տեղեկացրել է, որ ընտանիքում միակն է, ով դերասան է։